jamais fait un autre pays, Orten. Pas de hingansi, hissun ou te marnatel. Ces temps va Yerevan. Ծաղիկս ես մի քիչ ալարելով հելնա դեղերիցս, բայց հասկացա, որ պետք է անմիջապես աչքերը բացելուց հետո հելնես դեղից, բացանաս անկողնուց, որովհետև եթե նորից փակում ես աչքերը, սկսվում է քնի նոր փուլ, և քնի յուրաքանչյուր փուլ տևում է ամենաքիչը 3 ժամ։ Դրա համար աչքերը բացել ծան միջապես հետո պետք է վշկենալ անկողնուց։ Ես դեմ եմ զարդը չցիչ օգտագործելու, արթնանում եմ առանց զարդը չցիչի։ Հիմա մի անգամից գնում եմ վազելու, արդեն պատրաստված հագնված կանգնած եմ, երեկ մի քիչ վազել եմ, դուր եկա շատ, այսօր նորից գնում եմ վազելու։ Անընդ մեջ չեմ վազում, մեկ-մեկ կանգ եմ առնում, որ շունչս կտրվում, դե ես նորեկ եմ, վախենում եմ հանկարծ վնաս չհասցնեմ օրգանիզմիս։ Տեսեք ինչ սիրուն եմ կողքերս, հասել եմ ես դաշտին, վազելով հասստեմ, 1 կիլոմետր հեռացել եմ տնից, տեսնեք ամպերը հավաքվեց որ անձրևը գալու։ Այս առավոտյան վարժությունները ինձ շատ բան կտան, եթե մի ամիս շարունակ կարողանամ անել, հասկանում եմ, որ լավ արդյունքի կհասնեմ, և կկոփեմ կամքի ուժը, և կունենամ համարյա 3 ժամ ազատ ժամանակ։ Բայց միայն առաջին օրը հաջողվեց ժամի 5-ին արթնանալ, այսօր երրորդ օրն է, երեկ էլ այսօր 6-ին եմ արթնացել։ Իմ նպատակն է 5-ին արթնանալ առանց զարթուցիչի։ Ինչ ասեմ, ինչ վազելու ընթացքում ստեղծագործական մտքեր են գալիս գլուխս, նոր մտահղացումներ են արթնանում։ Մեկ-մեկ թվում է, թե չեմ կարողանա շարունակել, կասկածների առաջանում մեջս, բայց դա ինձ համար ոնց որ մարտահրավեր լինի, մարտահրավեր ինքս ինձ, ով որ առավոտյան շուտ չարթնանա, մարտես գեղեցկությունը չի տեսնի, առավոտը դրիվ ուրիշ է բնությունը։ Ողջույն սիրելիներս, այսօր ուզում եմ մի քիչ ձեր հետ կիսվել իմ սովորելու մեթոդներով, թե ինչպես եմ ես սովորում և ինչպես եմ կազմակերպում սովորելու պրոցեսը։ Առաջինը դա գունավոր գրիչներն ու մատիտներն են, անպայման տեքստերը կարդալուց հարկավոր է ներկել անծանոթ բառերը։ Բառարանում փնտրում եմ նշանակությունը և սև գրիչով կամ սև մատիտով նշում եմ գրքի վրա։ Գրքերը ինձ համար որպես գործիքներ են ծառայում, ես այն կարծիքին չեմ, որ գրքերին պետք է վերաբերվել որպես թանգարանային նմուշի, մարդիկ կան կարող են ինձ քննադատել և ասել, որ ես կեղտոտում եմ գրքերը, բայց մի անգամ ես երբ որ կարդացի Նյուտոնի կենսագրությունից մանրամասներ, այնտեղ գրված էր, որ Նյուտոնը եւս գիրքը փակված դրված վիճակում այդ գրքի մեջի գիտելիքը չի մտնի մեր ուղեղի մեջ, մենք պետք է օգտագործենք գիրքը և նշումներ անենք, իր նշումները իմ մոտ շատ տպավորվում են։ Եվ թանկարժեք գրքերը իհարկե ես չեմ կեղտոտում, նրանք որոնք արժեն օրինակ 15-20 եվրո, ես այդ գրքերին ձեռք չեմ տալիս, ես կգտնում եմ էժան գրքեր, էժան գրքեր որտեից կարելի է գտնել, օրինակ Օյղո շոփից, 1 եվրոյանոց խանութից, որտեղ ամեն ինչ արժի 1 եվրո և գրքեր կան 1 եվրոյանոց և այնտեղ շատ հետաքրքիր գրքեր են պատահում,
Ես ես վերջին անգամ որ գնումների գնացի, օյղոշոպը իմ սիրած խանութներից մեկն է։ Վերջին անգամ որ գնումների գնացի, ես այնտեղ մի հատ շատ լավ բարարան գտա, որ այդ բարարանը ռուսերեն գերմաներեն լավ հաստ բարարան էր, որ այդ բարարանի իրական արժեքը նայեցի ինտերնետում, բավականին ինքը թանկարժեք բարարան էր, բայց օյղոշոպում 1 եվրոյով ես ձեռք բերեցի։ Եվ մի հատ էլ իտալյանիշ իտալերեն լեզվի համար մի հատ գիրք վերցրեցի, բայց այստեղ իտալերենը սովորում են գերմաներենի միջոցով։ Այսինքն ես երկրորդ մեթոդն եմ արդեն ուզում բացատրել, որ եթե ուզում եք տվյալ լեզուն ձեր մոտ ամրապնդվի եւ խոր արմատներ գցի, դուք պետք է սկսեք արդեն այդ լեզվի միջոցով ուրիշ լեզու սովորել։ Օրինակ ռուսերենի միջոցով ես սովորեցի գերմաներեն եւ ի մոտ ռուսերենը շատ ավելի ամրացավ։ Ռուսերենը համարյա հասավ մայրենի լեզվի մակարդակին։ Ես ռուսերեն արդեն սկսեցի ամեն ինչ հասկանալ։ Իսկ առաջ դպրոցական տարիքում ռուսերեն ինձ համար շատ բարդ։ Հիմա ես փորձում եմ գերմաներենի միջոցով ինչ-որ բաներ սովորել։ Ձեռք եմ բերել գերմաներենի միջոցով բավականին մասնագիտական գրքեր։ Ես ուզում եմ այստեղ ծրագրավորող սովորել, ծրագրավորող դառնալ։ Ես ինքնուրույն մի քանի բան սովորել եմ, բայց ուզում եմ գիտելիքներս ամրապնդել եւ շարունակում եմ կարդալ։ Հիմա գերմաներենով ձեռք եմ բերել մի քանի ծրագրավորման գրքեր։ Իսկ լեզուները դրանք իմ հոբին են։ Ես շատ եմ սիրում լեզուներ, բայց լեզուն ես մասնագիտություն չեմ համարում։ Ուղղակի դա ինձ համար հոբի է։ Օրինակ անգլերենը, ես ինչքան փորձում եմ, անգլերենը չեմ կարողանում սիրել։ Ես որ անգլերեն կարդում եմ տեքստերը, հասկանում եմ, բայց անգլերեն խոսալը շատ վատ է։ Երևի պրակտիկա չեմ արել դրանից։ Եվ երրորդ մեթոդը դա պրակտիկան եւ մոտիվացիան է։ Այ ինչու ես անգլերեն չկարողացա սովորել, որովհետեւ ես անգլերեն սովորելու ոչ մի մոտիվացիա չունեմ։ Միակ մոտիվացիան այն է, որ ծրագրավորման վերաբերյալ բազմաթիվ նյութեր կան, որոնք ներդրված են անգլերենով, ոչ մի լեզվով այդքան շատ ինֆորմացիա չկա համացանցում, ինչքան անգլերենով։ Դրա համար անգլերենով ես մոտիվացված եմ միայն կարդալու։ Երբ որ ես կարդում եմ, շատ լավ հասկանում եմ, բայց երբ որ սկսում եմ խոսել, անգլերենի հնչողությունը շատ վատ է, չի ստացվում ինձ մոտ։ Այսինքն այստեղից հետևություն, ինչի համար եք դուք ուզում սովորել լեզուն։ Պետք է առաջինը կարողանաք պատասխանել այդ հարցին։ Դուք ուզում եք լեզուն սովորել, որպեսզի խանութում հարցնեք ինչ արժի պաղպաղակը, թե ուզում եք լեզուն սովորել, որ խոսեք ձեր սիրած մարդու հետ, թե ուզում եք լեզուն սովորել, որ հասկանաք երկերի բառերը, կամ ուզում եք լեզուն սովորել, որ հասկանաք ինչ-որ հետաքրքրաշարժ ֆիլմի սցենար։ Շատ կարևոր է պատասխանել այդ հարցին, թե ինչի համար եք դուք ուզում սովորել լեզուն։ 4-րդ մեթոդի էությունը, որ ուզում եմ ձեզ բացատրել, այն է, որ պետք է դուք քիչ տեղեկացված լինեք, թե ինչպես է աշխատում մարդկային ուղեղը։ Այն նեյրոնային բջիջների մասին, թե ինչպես են այդ նեյրոնային կապերը առաջանում եւ ինչպես են իրենց մեջ պահում այդ ամբողջ ինֆորմացիան։ Դրա համար ուղեղին մի քիչ ժամանակ է պետք։ Ժամանակը աշխատում է այսպես. Սկզբում, որ դուք սովորում եք նոր բառերը, ասենք 5 հատ բառ սովորեցիք, եվ արդեն իմացաք, որ դուք այդ 5 հատ բառը գիտեք, կարդացիք, գրեցիք, թարգմանեցիք, թղթի վրա գրեցիք եւ անցնում է 1 ժամ, 1 ժամ հետո դուք այդ 5 բառը կրկնում եք։ Առաջին կրկնությունը այսպիսով 1 ժամ հետո է, երկրորդ կրկնությունը 12 ժամ հետո, երրորդ կրկնությունը 24 ժամ հետո, 4-րդ կրկնությունը արդեն 1 շաբաթ անց եք դուք կրկնում, եւ 5-րդ կրկնությունը 1 ամիս անց եւ հետո այնուհետեւ 1 տարի անց եք դուք կրկնում։ Եվ դրա համար իզուր չի ժողովրդական խոսքը ասում, որ կրկնությունը գիտության մայրն է։ Շատ հաճախ պատահում է այնպես, նկատած կլինեք, որ երբ որ երեկոյին մոտ է լինում, մենք երբ որ սովորում ենք արդեն քնելուց առաջ, մոտ 2 ժամ առաջ սովորում ենք ինչ-որ բան, այնուհետեւ քնում ենք, եվ այդ ինֆորմացիան լինում է շատ ծանր ինֆորմացիա, մենք չենք հասկանում, նա կարող է լինել բարդ դասախոսություն։ Եվ առավոտյան արթնանալու մենք մի տեսակ թեթևություն ու պայծառություն ենք զգում եւ տեսնում ենք, որ ավելի լավ ենք մտապահում եւ մեր մոտ արդեն ավելի հեշտ է ընկալվում այդ ինֆորմացիան։
Դա պատահականություն չէ, դա մեր ուղեղի ֆունկցիան է։ Հաջորդ մեթոդը այն է, որ պետք է օգտագործել բոլոր հսկայարանները։ Սովորելու ընթացքում պետք է օգտագործել բոլոր հսկայարանները՝ տեսողությունը, լսողությունը, շոշափելիքը, հիմնականում այդ 3-ը անպայման պետք է օգտագործել։ Տեսողությունը կարդալուց, այսինքն երբ որ տեսանք մենք ներկեցինք կապույտով կամ դեղինով բառը, լսողությամբ ամրապնդում ենք, այսինքն լսում ենք այդ բառը, ցանկալի է լսել մայրենի լեզվով եւ մայրենի լեզուն կրողի միջոցով։ Օրինակ կարելի է շատ հեռուստացույց դիտել, եթե Գերմանիայում եք, իսկ եթե Գերմանիայում չեք, կարող եք YouTube-ից օգտվել։ Հաջորդ մեթոդը այն է, որ պետք է այդ լեզուն կրող, այսպես ասած, պսևդո ծնող ունենաք։ Ինչ է նշանակում պսևդո ծնող։ Երբ որ մենք եղել ենք փոքրիկ երեխաներ, ասենք 2-3 տարեկան, մեր ծնողները մեզ հատիկ-հատիկ բոլոր բառերը սովորացրել են։ Նույն այդ մեթոդը պետք է կիրառել օտար լեզու սովորելուց։ Մայրենի լեզուն կրողին դուք հարցնում եք, ինչ է սա, ինչ է սա, ինչ է սա, այսինքն ամենակարևոր առաջին նախադասությունը, որ դուք պետք է սովորեք, was is das, ինչ է սա, und was heißt das, ինչ է նշանակում դա։ Եթե այդ երկու նախադասությունը իմանալով, արդեն դուք այդ երկու նախադասությունը արդեն բանալի է հանդիսանում ամբողջ լեզվի համար, լեզվի հսկայական բառապաշարի համար։ Օպտիմալ է օրական մոտ 30-ից 50 բառ հիշելը։ Ես կարողանում եմ, ինձ մոտ ստացվում է օրվա մեջ սովորել 30-ից 50 բառ, բայց ես մոռանում եմ այդ բառերը։ Հիմա իմ նպատակը այն է, որ ես այնքան կշկնեմ այդ բառերը, որ չմոռանամ։ Ես նկատել եմ մի օրինաչափություն, որ մնում են միայն այն բառերը, որոնք ես հետագայում օգտագործում եմ, մցնում եմ իմ ակտիվ բառապաշարի մեջ։ Այսինքն բառը սովորելը միայն բավական չէ, պետք է այն օգտագործել սեփական նախադասությունների մեջ։ Հաջորդ մեթոդը այն է, որ 25 րոպե մենք տրամադրում ենք սովորելուն եւ 5 րոպե հանգստանում ենք։ 25 րոպեի ընթացքում մենք կտրվում ենք ամեն ինչից եւ սոցիալական ցանցերից եւ ամբողջ շրջապատից եւ տրամադրում ենք այդ ժամանակը միայն սովորելուն եւ 5 րոպե մենք հանգստանում ենք եւ օրվա մեջ այդպիսի 4 ցիկլ կարող ենք մենք անել։ 4 անգամ 25 րոպե նստելով արդեն դուք բավականին ժամանակ տրամադրած կլինեք։ 25 րոպեից հետո արդեն օպտիմալ չէ սովորել, որովհետև մենք հոգնում ենք, մարմինը հոգնում է։ Սննդամթերքը, առօրյա օգտագործվող բառերը, առօրյայում օգտագործվող բառերը, բոլորը դրանք շատ հեշտ է հիշել, եթե մենք հաճախում ենք խանութ։ Խանութում անպայման կարդացեք ցեննիկները, գները եւ այդ տվյալ առարկայի կամ նյութի անունը։ Երբ որ դուք կարդում եք, գինը նայում եք եւ տեսնում եք տվյալ առարկան, դա նույնպես շատ լավ օգտակար վարժություն է։ Խանութում գնում ես, տեսնում ես, քո առջև դրված է ալյուր եւ վրան գրված է մել։ Պարզ է, որ դու այդ բառը անմիջապես կհիշես։ Եվ ցուկեր, պեսո կտեսնում ես, վրան գրված է ցուկեր։ Նույնը ես խորհուրդ կտամ, օրինակ, եթե տղայ է եւ զբաղվում է ավտոմեքենայի վերանորոգմամբ, ես նման մարդկանց խորհուրդ կտամ հաճախել իրենց քաղաքում գտնվող ավտովերանորոգման ավտոմեքենայի պահեստամասերի խանութ եւ այնտեղ կարդալ անվանումները։ Կամ մարդիկ, ովքեր թույլ են հիշողությունից, լավ չեն կարողանում հիշել։ Հիշողությունը ամրապնդելու համար պետք է մարզել ձեր ուղեղը։ Ուղեղը նույնպես մկանների նման հարկավոր է մարզել, ինչպես դուք ձեր մկաններն եք մարզում սպորտահլիճում, այնպես էլ պետք է ձեր ուղեղը մարզեք։ Այսինքն պետք է ուղեղը անընդհատ գտնվի սովորելու պրոցեսում։ Ինչքան շատ եք սովորում, այնքան ավելի լավ են ձեր ուղեղում կազմավորվում այդ նեյրոնները, նեյրոնային բջիջները, եւ այնքան ավելի հեշտ է լինում հետագա սովորելու գործընթացը։ Ուտելիքներից խորհուրդ կտամ շատ օգտագործել ձու, որովհետև ձվի մեջ մի հատ նյութ է պարունակում, որը կոչվում է խոլանին։ Այդ խոլանինը անմիջապես հենց մեր ուղեղի բաղադրությունը կազմող նյութն է։ Օրական 1 ձու ուտելով, դուք առավոտյան նախաճաշին 1 ձու ուտելով դուք բավականին կբարելավեք ձեր հիշողությունը եւ ուղեղի աշխատանքը։
Ուղեղի աշխատանքի համար շատ կարևոր է նաև օմեգա 3 նյութը, որը պարունակվում է ծովամթերքում, պարունակվում է կտավատի սերմերում, ինչպես նաև ընկույզի մեջ կա օմեգա 3. Եվ ամենակարևորը, մի հուսահատվեք, եթե դուք նպատակ եք դրել ձեր առջև մի անգամ անհաջողությունից, երկու անգամ անհաջողությունից հարկ չէ հուսահատվել, հարկավոր է նորից ու նորից, նորից ու նորից նույն գործողությունը կատարել։ Ժամանակի ընթացքում այն ձեզ կտրվի ավելի հեշտությամբ։ Ամենակարևորը այն չէ, թե մենք որտեղ ենք գտնվում, կարևորը այն է, թե մենք դեպի որ կողմ ենք շարժվում։ Այս մեթոդի էությունը կայանում է նրանում, որ ես բառերը գրում եմ սենց փոքրիկ թղթիկների վրա, և հետևը կարող է լինել կամ նկար, հուշող նկար, կամ բառի թարգմանությունը, կամ այդ բառով որևէ մի նախադասություն։ Այնուհետև, երբ որ ինչ-որ ժամանակ է անցնում, ես պարապ ժամանակ նստած, օրինակ հեռուստացույց դիտելուց կամ երեկոյան, փռում եմ այս բառերը սեղանի վրա և փորձում եմ վերցնել այս քարտերից մեկը և գուշակել, թե ինչ է այդ բառի նշանակությունը կամ նախադասության իմաստը։ Եվ եթե ես նշանակությունը մոռացած եմ լինում, դա դնում եմ առանձին տուփի մեջ։ Այդպիսով հավաքում եմ այն բոլոր բառերը, որոնք ես մոռացել եմ, առանձին եմ հավաքում, իսկ այն բառերը, որոնք գիտեի, արդեն կարող եմ դեն նետել կամ մի հատ շատ խորը տեղ ավելի պահել։ Հաջորդ անգամ կրկնելուց ես վերցնում եմ այն բառերը, որոնք ես լավ չգիտեի նախորդ անգամ, և արդեն այս բառերի մեջից եմ ճոկում, որոնք մնացին հիշողությանս մեջ, որոնք չէ։ Եվ այդպես ինչ-որ ժամանակ է գալիս, որ այդ կարտիճկաները արդեն վերջանում են, բոլոր կարտիճկաները դու սովորած ես լինում, և կարող ես գրել արդեն նոր կարտիճկաներ։ Հաջորդ մեթոդը այն է, որ երբ որ հեռուստացույց եմ դիտում, վերցնում եմ մի հատ A4 ֆորմատի թուղթ և գրիչ։ Հեռուստացույց լսելու ընթացքում, որ բառը որ անծանոթ է լինում, ես այդ անծանոթ բառերը գրում եմ A4 ֆորմատի թղթի վրա։ Եվ այնուհետև մոտը բառանը մոտիկ է լինում, բառանը անմիջապես թարգմանում եմ և գրում եմ։ Այդ բառերը կարող եմ պարունակել սխալներ, քանի որ միայն լսելով եմ գրել, սխալները ուղում եմ կարմիր գրիչով։ Այնուհետև ուղելուց հետո ես այդ բառերը մի անգամ եւս արտագրում եմ արդեն մաքուր ձեռագրով, այսպես, այսպիսի թղթի վրա, և գերմաներենը գրում եմ ուրիշ գույնով, հայերենը գրում եմ ուրիշ գույնով։ Հետո գրելուց անմիջապես հետո ես ծալում եմ թուղթը, այսպես մեջտեղից թուղթը ծալում եմ, և այսպես պահում եմ թուղթը, որ չնայեմ հայերենը, և միայն գերմաներենը կարդալով հիշեմ, թե բառերը ինչ է նշանակում։ Որ բառը ես մոռացած եմ լինում, այդ բառը նորից առանձին արտագրում եմ, և այդ առանձին արտագրված թղթի վրա, թղթի հետ վերաբերվում եմ նույն ձև, այնքան եմ այդ բառերը արտագրում, մինչև այլևս անծանոթ բառեր չմնան։ Եվ կրկնում եմ բառերը, անպայման կրկնում եմ հաջորդ օրը, որովհետև կրկնությունը շատ կարևոր է, և փորձում եմ այդ բառերը մտցնել ակտիվ բառապաշար, օգտագործելով նախադասությունների մեջ։ Լավ մեթոդ է նաև այսպես կոչված ասոցիացիաներ ստեղծելու մեթոդը։ Այս մեթոդի էությունը կայանում է նրանում, որ մենք լսելով մեզ անծանոթ բառը, օտար լեզվով անծանոթ բառը, փորձում ենք այդ բառը նմանացնել մեզ արդեն ծանոթ առաշկաներին, երևույթներին կամ մայրենի լեզվի բառերին կամ մեկ այլ լեզվի բառերի, որը մենք արդեն սովորել ենք։ Բերեմ օրինակներ։ Օրինակ, շնուրբաթ։ Շնուրբաթ դա նշանակում է բեղեր։ Լսելով առաջին անգամ այս բառը, ես մտածեցի հետևյալ ասոցիացիան. շնուր, շնորոք, շնորոք, մեր կոշիկի շնորոքները։ Պատկերացնում եք մի մարդու, որ ունի շատ բարակ բեղեր, այնպես ոնց որ նման է կոշիկի շնորոքների, և այդպես շնուրբաթ։ Եվ բառը մնաց ընդմիշտ իմ հիշողության մեջ։ Երբ որ լսեցի գոթել բառը, գոթել, որ նշանակում է գոտի, հայերենի գոտի բառին նմանեցրեցի, և այդպիսով կարողացա ևս հիշել։ Բերեմ մեկ այլ օրինակ, օրինակ շլանգ է,
Շլանգը օձ է նշանակում գերմաներեն, բայց շլանգ նման է հայերենի մեր ռետինե խողովակին, չէ՞։ Մենք բարբարային ձևով ասում ենք շլանգ։ Գուղքը, գուղքը նշանակում է վարունգ։ Երբ որ գուղքը բառը լսում ես, առաջին անգամ իմ մոտ այն ասոցիացիան առաջացավ, որ երբ որ կծում ես վարունգը, ինչ ծայն է, չէ՞, առաջանում գղք, մի տեսակ ծայն է առաջանում, գղք, գղք, եւ այդտեղից գուղքը։ Օրինակ գելթ բառը, գելթ բառը երբ որ լսում ես առաջին 3 տառը, գել գայլ բառին է, չեն հայերենի նման, հայերենում ասում են հին գել է, ու այդ հին գելերը միշտ շատ փող ունեն, դրա համար գելթ, երբ որ հին գելեր են, հին գելերը ունեն գելթ, հին գելերը ունեն փող, մոտավորապես այդպեսի տրամաբանությամբ, յուրաքանչյուրի մոտ ինդիվիդուալ է, յուրաքանչյուր ոք կարող է ստեղծել իր ասոցիացիաները, որոնք հեշտ է մտապահել։ Մարդիկ կան, որ ասում են, ես կոմպլեքս ունեմ, ես չեմ կարողանում լեզուն սովորել, ինձ մոտ չի ստացվի, ես փորձում եմ, բայց չեմ կարողանում։ Նման մարդկանց ես կասեմ, որ հարկավոր է պարզապես շատ լսել և գտնվել անընդհատ լեզվական միջավայրում։ Երբ որ դուք անդադ գտնվեք այդ լսելու պրոցեսում, լսեք, լսեք, անվերջ լսեք, եւ մի օր էլ կտեսնեք, որ արդեն ձեզանից անկախ սկսեցիք խոսել։ Երբ որ տանը մենակ եք, միացրած թողեք հեռուստացույցը, միացրած թողեք ռադիոն, դուրս եք գալիս մարդկանց հետ շփվելու, թույլ տվեք մարդիկ խոսեն, դուք լսեք, եւ ես օրինակ, երբ որ շատ բաներ չեմ հասկանում, ասում եմ՝ «Յա, յա»։ Մոտավորապես եմ հասկանում իմաստը, ինչ են ինձ ասում, բայց ես ասում եմ «Այո, այո»։ Եվ ընթացքում, երբ որ նրանք շարունակում են խոսել, հասկանում եմ կոնտեքստը, հասկանում եմ միտքը, թե ինչ է ուզում ասել։ Շատ կարևոր է նաև ժեստերի լեզուն։ Ժեստերի լեզուն, մարմնի լեզուն ընդհանուր է բոլոր մարդկանց համար։ Մարդիկ միմյանց կարող են հասկանալ նաև այդ մարմնի լեզվով։ Դուք արդեն նրա ինտոնացիայից, շարժումներից հասկանում եք ինչի մասին էինք խոսում։ Եվ հետո շատ լսելուց ձեր ուղեղում մնում են բառերը։ Բառեր կամ որ կրկնում ես, լսում ես անընդհատ, բայց չգիտես ինչ է նշանակում։ Եվ մի օր էլ թարգմանում ես բառարանում եւ արդեն այլևս չես մոռանում, որտեւ այդ բառը դու բազմաթիվ անգամ լսել ես եւ հեռուստատեսությամբ, եւ ռադիոյով։ Օրինակ բերեմ ղեգիղունք բառը։ Ղեգիղունք ես միշտ լսում եի, անընդհատ հեռուստատեսությամբ լսում եմ ղեգիղունք, ղեգիղունք։ Մի օր էլ ասեցի, տեսնեմ, այդ ղեգեղունգը ի՞նչ է նշանակում։ Փնտրեցի բառանում, տեսա, որ նշանակում է կառավարություն։ Եվ վերջ, այդ բառը ես այլևս երբեք չեմ մոռանա։ Կամ հեղաուս ֆոդեղունգ։ Անընդհատ հեղաուս ֆոդեղունգ, հա, հեղաուս ֆոդեղունգ, անընդհատ նույն բառը լսում ես, օրվա մեջ մի 5-6 անգամ լսում ես։ Ասացի, տեսնեմ, ի՞նչ է նշանակում բառանում, եւ տեսա, որ նշանակում է մարտահրավեր։ Եվ տեսնում եք, որ լսողության միջոցով, երբ որ բառը մտնում է, շատ շատ հզոր ամուր նեյրոնային կապ է առաջանում, սինապսներ են առաջանում ուղեղի մեջ, ու հետո դա արդեն դժվար է մոռանալը։ Ես չեմ հավատում այն կարծրատիպին, որ ասում են, թե ես լեզուն սովորելու լեզվական ընդունակություններ չունեմ։ Բոլոր մարդիկ իմ կարծիքով հավասար են։ Բոլոր մարդիկ ունեն միևնույն ընդունակությունները։ Պարզապես մեկը զարգացնում է մի ուղղությամբ, մյուսը զարգացնում է մեկ այլ ուղ։ Դե ի՞նչ այսօր այսքանը։ Եթե հետաքրքրեց ձեզ թեման, կարող եք գրել մեկնաբանություններում ձեր հարցերը, եւ կարող եք դնել լայքեր, եթե հավանեցիք վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին անպայման, եւ սպասեք նոր գերմաներեն դասերի, նոր տեսարժան վայրերի Գերմանիայից, և ցտեսություն մինչ հաջորդ վիդեո։ Պոցյան